Պարոն ժողովուրդ ջան, раз մտա ասենց մի բան ասեմ։ Ուրեմն երբ տեսա, թե չինացիներ էին, թե վիետնամից էին, չեմ իմանում, թե ճապոնացիներ են, տեղյակ չեմ։ Ուրեմն ինչ նկատեցի, այդ բետոն էին լցնում այդ փոսերը, հա։ Ցույց են տալիս, թե բա տեսեք, տուրիստը ինչ է անում։ Հա բա, բա տեսեք։ Դուք տեղյակ եք ընդհանրապես Չինաստանում, ասենք, այդ նույն Ճապոնիայում այդ տռասների վրա յուրաքանչյուր մարդ, որ անցնում է, տեսնում է, փոս է առաջացել, կանգնում է, հողը լցնում է, մի հատ լավ ոտերով պրես անում, այդ ամեն ինչը դզում է, նոր քշում է դալիշը։ Այո, իրանց պետության նկատմամբ այդպես են։ Իսկ մենք այդպես ենք։ Չէ, մենք այդպես չենք։ Էս մենտալիտետի հարց է ուղղակի։ Բա մենակ չասես, բա մենք պիտի ելնենք անենք, մենք դրա համար փող ենք տալիս։ Հա, բան չասի, ժողովուրդ ջան, իրանք էլ են տալիս։ Կանց չի, որ իրանք չեն տալիս։ Իսկ ինչ ասում է կոռուպցիային եւ այլն, Չինաստանը ամեն օր 200-ից ավել չինովնիկ է բռնում ու տանում կզալում։ Ռաստրել։ Գնդակահարում է։ Այդպես օրենք ունի։ Բայց էլի մեկ այդ կոռուպցիան կա։ Նենց որ մի սկսեք էլի ֆանտազիաներից։ Բա Հայաստանը սուրբ է, ինքը պետք է լրիվ սուրբ լինեն։ Սաղ չինովնիկները պետք է սուրբ լինեն։ Չէ, բա նենց բան, ասତେ մարդու ֆակտորն է։ Ուզում է Չինաստանը լինի, ուզում է Հայաստանը լինի, ինչ ուզում է լինի, մեկ է։ Էդի միշտ էլ լինելու է։ Այո, ստեղ պրոցենտное соотношение, հա, որ ասում է, գոնե քչանա, գոնե 1000-ից մեկը լինի եւ այլն։ Առավել եւս սենց ուժված երկիր ենք։ Ամեն մեկը պետք է հայամետ լինի, պետք է մտածի իր պետության մասին, բայց մարդը մնում է մարդ։ Ասենք մարդ արարած ինքը փողը տենում է, փաչիկը թուլնում է, ասենք։ Ստեղ չես կարա, էլի։ Երկրորդն էլ ամբողջ Սովետական Միության բոլոր պետությունների մեջ, բոլոր այդ ժողովուրդների մեջ նստած ա եղել իրանց մեջ, որ պետությունից ինչ քերես քյարա։ Հանկարծ չասեք, այդ դες չի, էլի։ Պետությունից ինչ քերես քյարա։ Ու էդի մինչև հիմա մնացել է ժողովրդի մեջ, մեր մեջ։ Այնպես որ սա մենտալիտետի հարց է ընդամենը, ժողովուրդ ջան։ Իսկ չինացիները, ճապոնացիները իրանք մեղվի նման աշխատասեր ժողովուրդ են։ Էս էլ ասեմ իմանա։ Էս ուղղակի իրանց վերաբերմունքն է իրանց սեփական պետության նկատմամբ։ Ու հիմա իրանք տուրիստ են, նույն վերաբերմունքը, այդ իրանց մենտալիտետը любой աշխարհի յուրաքանչյուր պետության մեջ էլ աշխատելու է։ Նույն կերպ, բա սովորելու բան ունենք, այսքան բան։ Չինացի երևի հյուրերը փոսալցման աշխատանքներ են կատարում։ Даже ցեմենտ ավազ են խառնել։ Շատ հետո չգիտեմ։ Հայերեն գիտեք։ Հայերեն գիտեք։ Հələ հարցրեք որտեղացի են։ Չինաստանից են։